Ակնհայտ է, որ սա շատ լուրջ նաև ազդեցություն է ունենալու մեր տարածաշրջանի վրա։ Այդ ուժային բալանսը ինչպես է հնարավոր փոխվի ու Թուրքիան, Ադրբեջանը այստեղ ինչ դերակատարում ունեն, կշահեն, թե սա եւս ի վնաս իրենց է։ Եթե Աստված մի արասե Իրանի Իսլամական Հանրապետությանը կարողանան պարտադրել բոլոր այն պայմանները, որ ունեն այդ պետությունները, բնականաբար Իրան, Թուրքիան ու Ադրբեջանը ընդհանրապես կդառնան տարածաշրջանի գերիշխող պետություններ եւ Հայաստանը որպես պետություն կվերանա։ Հասկացեք, ախր ես նորից պիտի իմ հետ անպայման այդ թուղթը միշտ մարդ տամ, որ օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Նիկոլը ստորագրեց մի փաստաթուղթ Ալիևի ու Տրամպի հետ միասին, որով Սյունիքը հանձնեց Ադրբեջանի, Ադրբեջանի տիրապետությանը։ Եվ հիմա, եթե նորից եմ կրկնում, Աստված մի արասե Իրանին պարտադրեն իրանց պայմանները, Հայաստանը որպես այդպեսին կվերանա։ Տարածաշրջանում մնացած ուժերի հետ ինչ կկատարվի, դա ամենևին իմ համար երկրորդական է։ Հայաստանը կվերանա։ Մենք պետք է կարողանանք գիտակցել սա։